Հեռուստացույց եմ միացրել, մեր պատմաբաններն են խոսել, Զորի Բալայանը, մյուսները եւ այլն եւ այլն, ասել են, որ Ղարաբաղը մերն ա, Ղարաբաղը մերն ա, Ղարաբաղը մերն ա, եւ ես եկել եմ եւ այդ իներցիայի մեջ եւ այդ գաղափարին նվիրված լինելով եւ տիկին, սա մի րոպե, տիկնոջը ոստիկանությունն եկեք հեռացրեք, հա։ Սա համախոհների հավաք ա, եթե համաձայն չեք, գնացեք։ Ոստիկանությունը թող հեռացնի տիկնոջ։ Հեռացրեք, հեռացրեք, հանգիստ հեռացրեք։ Տիկին, գնացեք Կալուգացու 200 000-ը վայելեք, գնացեք, գնացեք, էնա դիմացը առևտուր, խանութ կա, մտեք 200 000-ի առևտուր արեք։ Ոստիկանություն տարեք սուպերմարկետ։ Կալուգացին 200 000 դրամ ա տվել, թող մտնի սուպերմարկետ առևտուր անի։ Սուպերմարկետ, սխալ ուղղությամբ եք տանում, սուպերմարկետ տարեք, թող իր այսօրվա 200 000-ի առևտուրը անի։ Ուրեմն, որովհետև նվիրված ենք եղել այդ գաղափարի։ Եվ այդ արտահայտության շնորհիվ ա, ժողովուրդ ջան, որ ես հասկացել եմ, որ մենք գտնվում ենք թակարդի մեջ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։